Մատթեոս 6-րդ գլխում, երբ որ հայրն է ասում է Հիսուսը, եւ ավարտում այսպես. Ումես փորձության մի տանիր, հավաճարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը ու փառքը հավիտյանս. Պատահական չկարդացես մասը. Ումես փորձության մի տանիր, հապա չարից մեզ ազատիր. Այսօր Ռայկոմում ես էի քարոզում, որ Ռայկոմում էլ ես նախադասությունն ասեց, այսօր ձեզ եմ ասում. Աստվածաշունչը շատ հաճախ ինքը իրան մեկնաբանում է. Եթե ուշադիր լինեք, եթե զգայուն լինեք Սուրբ Հոգու նկատմամբ, դուք կտեսնեք, որ Աստվածաշունչը ինքը իրան մեկնաբանում է, ինքը իրան ասում է, հաջորդ նախադասությունն ասում է, ինչի մասին է խոսքը. Ու երբ որ Հիսուսն ասում է, ումես փորձության մի տանիր, ապա չարից մեզ ազատիր, ու բացատրում է, թե որն է այդ փորձությունը, որովհետև քոնն է թագավորությունը, զորությունը ու գագաթնակետը, փառքը, հավիտյանս ամեն։ Գիտեք, ամենակարևոր բանը, ամենամեծ փորձությունը մարդու կյանքում գալիս է սա, փառքը նրանն է, քանի որ քոննա զորությունը, թագավորությունը ու իր ամենագագաթնակետն է բացատրում, փառքը Աստծուն է, կարողացիր ամեն իրավիճակում փառքը ուղղել Աստծուն։ Ամեն։ Երբ որ Սատանան փորձեց Հիսուսին անապատում, վերջի գագաթնակետը սա էր, ընկեր ինձ երկրպագի, փառքը ինձ տուր, այստեղ էր, որ Հիսուսը կանգնեց, ասեց, մի հատ հելար էլ իստեղից, եթե գնա Սատանա, գնա ստեղից, քշեց իրան ուղղակի, ու ասում է, այդ ժամանակ Սատանան թողեց իրան, որ տեսավ չի ասում, որովհետև այս միտքը նաև գորն ասել երկու ամիս առաջ, ստեղ, եւ որ Հոբը ու Հոբի գրքում, եւ որ Սատանան ու Աստված իրար հետ մարջ եկան, թե Հոբը ում կերկրպակի, ու իրանց խոսքը, իրանց պայքարը, Սատանայի պայքարը միշտ էլ եղել է երկրպագությունը գողանալ, միշտ եղել է սա, ինձ երկրպագիր, ինքը դեռևս արուսյակ եղած ժամանակ, դեռևս Սատանա չեղած ժամանակը, իրա պայքարը եղել է երկրպագություն պոկել Աստծուց, որ ոչ միայն իրան երկրպագեն, այլ Սատանան ուզել է, որ իրան էլ երկրպագեն, Հոբի գրքում հենց այդ գորը ասածը, որ Սատանան եկավ, Աստված ասեց, տեսար իմ ծառայի, ոնտեղ ունեցվածքի, անգամ երեխաների վրա չէր շեշտը, շեշտը վերջին հասրով սա էր, ում կերկրպակի Հոբը, ու Փառք Աստծո Հոբը հավատարիմ գտնվեց, մինչև կյանքի վերջ երկրպագեց հորը, որովհետև Սատանայի պայքարը սա է եղել, ընկիր ինձ երկրպագի, ոնց որ Հիսուսին փորձության ժամանակ, ընկիր ինձ երկրպագի, ինքը անընդհատ երկրպագություն է պահանջում, փորձում է ստեղ հաջողության անել, ու սա ամենամեծ փորձությունն է քո կյանքում, եւ մի տանիր մեզ փորձության, այլ չարից մեզ ազատիր, որովհետև քոնն է փառքը, անն քո մեծ կյանքի փորձություն սա է, փառքը, երկրպագությունը ուղղել Աստծուն, սա Սատանայի պայքարն է եղել քո ձեռից խլել, խնդրում եմ Աստծո մարդ, մի հանձնվիր, մի թույլ տուր երկրպագությունդ գողանա ինքը, երկրպագությունդ ու փառքը միշտ ուղղիր դեպի Աստված, ինքը անընդհատ այս կետում փորձելու է քեզ, Աստված էլ, երբ որ 10 պատվիրանները տալիս է, ելից 20-րդ գլուխ առաջի համարը, ասում է, լսիր ով Իսրայել, 10 պատվիրաններն է, առաջի պատվիրան, ես եմ քո Տեր Աստվածը, ինձանից բացի ուրիշ Աստված չունենաս, երկրորդ պատվիրան, քեզ համար կուրքեր չշինես, որևէ մեկին չերկրպագես, 10 պատվիրանների հենց առաջ երկուսը սրանով ասում, ինչու, որովհետև Սատանան հենց այս կետից է կպել, որովհետև սա գալու է քո ձեռքից խլի, որպեսզի դու իրան երկրպագես, մի պարտվի, երկրպագությունը ու փառքը Աստծուն ուղղիր, Աստծո մարդկանցից մեկը, որին շատ սիրում հարգում եմ, մի անգամ մի խոսքով կիսվեց մեր հետ, սա իմ հայտնությունը չի, սա իրանն է,
այնքան էր սրտիս կպե, ասում է, տարիներ շարունակ փորձեցի հասկանամ, որն էր Հովհանես Մկրտչի համար այն մեծությունը, որի համար Հիսուսը այս վկայությունն ա բերում, կանանցից ծնվածների մեջ ամենամեծը ինքն էր։ Տեր Աստված, էդ ինչ արեց Հովհանեսը, որ ամենամեծը ինքն ա կանանցից ծնվածների մեջ։ Ու ասմա տարիներ շարունակ աղոթելուց հետո Տերը խոսեց հետս ու ասեց, որովհետև Հովհանեսը կանգնեց ու ասեց, ես անապատում կանչողի ձայնն եմ, ես չկամ, իմ անձը չկա, ես ընդամենը ձայն եմ, որ արձակում եմ, որ մարդիկ հայացքը չուղեն քարոզիչի վրա, մարդիկ հայացքը չուղեն որև է անձի վրա ինչ-որ բան անելիս, այ, ես ընդամենը ձայն եմ, ոչ թե անձնավորություն, ինձ չմեծարեք, նայեք Աստծուն, հայացքները տուղեք Աստծուն, երկրպագությունը Աստծուն, ինքը կարողացավ այն էլ անապատում կանչողի ձայն, ինքը կարողացավ ամեն ինչը ուղղել Աստծո վրա, երկրպագությունը ուղղել Աստծո վրա, փառքը ուղղել Աստծուն, դրա համար էլ Աստված ասաց, կանանցից ծնվածների մեջ մեծը ինքն է, ոչինչ իրան չվերագրեց, ընդամենը իրան ձայնի տեղ դրեց, այն էլ անապատում ձայն, որ գիտեք կարևոր է, շատ կարևոր է, որպեսզի դու կարողանաս այս կետում հաղթող դու զգալ, սատանայի պայքարը քո ունեցվածքը միայն խլելը չի, սա ընդամենը միջոց է, սատանայի պայքարը քո խաղաղությունը խլելը չի, քո հանգստությունը խլելը չի, իրա պայքարը մի բանի համար է, վերջին հաշվով քեզ գցի մի տեղ, որտեղ դու իրան կերկրպագես, Աստծո մարդ ուժեղ էր, քաջ էր, կարողացիր ամեն իրավիճակում փառք ուղղել Աստծուն, Աստված ձեզ փառքից փառքա բարձրացնելու, Աստված ձեզ մեծությունից մեծությունա բարձրացնելու, որքան որ կարողանաս փառք Աստծուն ուղղել, այդքանով Աստված քեզ կբարձրացնի։ Ինչի համար սատանային պետք, որ իրան երկրպագես, իրա ինչին ա պետք, կամ ես որ Աստված տաս պատվիրանները տալիս, ասում է, միայն ինձ երկրպագես, ինձանից բացի Աստված չունենաս, Տեր Աստված, հոյ-գոյ ինչ չես չկլնի, մի քիչ կուրկելին էլի, ի՞նչ նա խանգարում, քո ինչին ա պետք, որ միայն քեզ երկրպագեմ, սկսեցի վերլուծել ու պատասխանը գտել եմ, Սաղմոս 15-ում, դերեք ես, չէ 15-ը չի, 115-ն ա, Սաղմոս 115-ը, ութը համարն այի հարկ է, բայց ես մի քիչ սկզբից կարդամ, լավ, Սաղմոս 115-ի, որ կարանամ գտնեմ լավա, 115-ի ութը համարից, ութը համարն է, բայց երրորդ համարից կարդամ, մեր Աստվածը երկնքումն է, նա իր ուրը բոլոր ուզած արեց, իսկ էդ հեթանոսներին է, կուրքեր, արձատ, ոսկիը, մարդու ձեռքի գործը, բերան ունեն ու չեն խոսում, աչքեր ունեն ու չեն տեսնում, ականջներ ունեն ու չեն լսում, քիթ ունեն ու հոտ չեն առնում, ձեռքեր ունեն, բայց չեն շոշափում, ոտքեր ունեն, բայց չեն քայլում, ու իրենց կոկորդով ձայն չեն անում, հիմա ութ համար ուշադիր լսեք, նրանց նման կլինեն, նրանց շինողները ու նրանց վրա հույս դնողները, նրանց նման կլինեն, գիտեք, դու ում որ երկրպագում ես, նրան էլ նմանվում ես, սա հոգևոր օրենքա, երկրպագությունդ ում որ ուղված է, նրան էլ նմանվում ես, Աստված ասմա ինձանից բացի Աստված չունենաս ինչու, որպիսի դու իրա նմանը լինես, սատանան ինչու է ուզում գողանակ հեզանից երկրպագություն, որ դու իրա նման լինես, բայց դու իրան քշիր, հելանս դեմ, ոնց որ Հիսուսն ասաց, որհետև ում որ երկրպագում ես, ճիշտ դրա նմանը դառնում ես, Աստված ուզում է իմ մեջ տեսնի իրա որակները, իմ մեջ տեսնի իրա կերպը, իրա տեսքը, ես իմ տղայի մոտ որ տեսնում եմ, որև է հատկություն իմ նմանը, հոգիս ուրախանում է, մի հատ բերկրանք ա լցվում, պատկերացնում եմ Աստված որքան ա ուրախանում, երբ որ դնում է Միքայելի մեջ որև է հատկություն, որը իրա նման է, իսկ այդ նմանությունը հենց ընես չի գալի, ծննդոց առաջի գլխում Աստված ասում է,
Եկեք մեր պատկերի ու նմանության պես մարդ շինենք։ Շարունակությունը ուշադիր եղել եք, ասում եմ, եւ Աստված իր պատկերի պես մարդ շինեց, բայց նմանությունը գրած չի։ Նմանությունը թողեց, որպեսզի մենք ձեռք բերենք։ Ինքը մենք Աստծո պատկերով ստեղծված ենք, բայց նմանությունը մենք պետք է ձեռք բերենք, մենք պետք է վաստակենք, ու դա արվում է երկրպագությունով, ում որ երկրպագում ես, նրան էլ նմանվում ես։ Աստված դրա համար ասում է, ինձ երկրպագի, ու իմ նման կլինես։ Ամեն։ Եկեք իրան երկրպագենք, ոտքի կանգնենք երկրպագելու։